Երեխաներ, ինչպես գիտեք, փետրվարի 19-ը Հայաստանում 2008 թվականից սկսած նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Այդ օրը պատահական չէ ընտրված։ Այդ օրը ամենայն հայոց բանաստեղ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Հովհաննես Թումանյանը ծնվել է 1869 թվականին Նորվա ԴՍ-ի գյուղում, հոգևորականի ընտանիքում։ Նրա մանկությունը անցել է հենց այդ գյուղում։ Թումանյանի ծնողները նրան տվել են իր զինվորական պապի անունը։ Նրա մայրը չէր թողում, որ Հովհաննեսին փոքրիկ Հովհաննեսին օրորեին, ասելով, որ նրա միտքը չորորվի։ Հավանաբար նրան արդեն պատկերացնում էին, որ հանճար է լույս աշխարհ բերել։ Հովհաննես Թումանյանը իր կյանքի ընթացքում կրթությունը հիմնականում ստացել է ինքնակրթության միջոցով, ընթերցանության միջոցով։ Երեխաներ, Հովհաննես Թումանյանը գրել է շատ փոքր տարիքից, դուք նրա առաջին բանաստեղծությունը գիտեք, նա անգամ այն ժամանակ, երբ որ հասարակական գործունեության համար նրան դատապարտում են, նա բանտում ևս ստեղծագործում է։ Այդպիսի ստեղծագործություններից մեկն է մի կապթին մեղր ստեղծագործությունն է, որից ես քաշ ծանոթ եմ։ Այդ ստեղծագործությունները բանտում գրված, նա փաթաթում է իր փոքրիկ դստեր, թամարի, շորերի մեջ և նոր էր բանտից ուղարկում տուն, որպեսզի չոչինչ չասնային։ Հովհաննես Թումանյանը շատ էր սիրում ընթերցել և ուներ մեծ գրադարան։ Նրա գրադարանի գրքերի քանակը ասում է 200-ը, սակայն այդ գրքերից մոտ 200-ը վերցրել և հետ չէին վերադարձրել։ Դրա համար Թումանյանը իր տան նախասրահում փակցրել է, խնդրում եմ չծխել և գիրք չխնդրել։ Եվ մինչև այժմ դուք տեսել եք նրա տուն թանգարանում, որ դրա պահոցները փակված են թերթերով։ Թումանյանը նաև թարգմանություններ է արել, 10 լեզուներով թարգմանել է բանաստեղծություններ, պոեմներ, բանվարներ։ Թումանյանը երեխաներ, իր կյանքի ողջ ընթացքը նվիրել է հայրենիքին, հայրենասիրությանը և ստեղծագործելուն։ Նա ապրել է ընդամենը 54 տարի։ 54 տարեկանով նա մահացել է Մոսկվայում։ Նրա որդին Արեգը կարողացել է և ընդամենից գողանալ որսի մտան։ Նա 10 տարի որսի կթողել է իր բնակարանում և որից հետո որսի կթողել է դսեղում հայրական տան բալկոնում։ Ինչպես դուք այնպես էլ Թումանյանը շատ է սիրել լուսանկարվել, լուսանկարել և լուսանկարվել։ Նա ունեցել է մի քանի ֆոտոխցի և անգամ իր բնակարանում լուսանկարչական տաղավարներ էր ստեղծել։ Նա սիրում էր մարդկանց պատահաբար նկարել և ինքը իրեն նկարել։ Հենց առաջիններից մեկն է եղել, որ արել է ինքնանկար, այսինքն ձեր խոսքով ասած սելֆի։ Ուրեմն երեխաներ, Թումանյանի ստեղծագործություններին դուք արդեն ծանոթ եք, այսօրվա մեր դասը նվիրված է Հովհաննես Թումանյանի ծննդյան օրվան, գիրք նվիրելու օրվան, ինչպես նաև մենք կանդրադառնանք փետրվարի 21-ի մայրենի տոնին։